Պոսո Հայոց Նորընտիրություն 5-րդ պատրիարք Սահակ Մաշալյանը համայնքից ստացավ 3 անգամ ավելի ձայն, քան մրցակիցը։ Աթեշյան Սրբազանին 12 տարի առաջ Թուրքիայի իշխանությունները նշանակել էին պատրիարքի փոխանորդ, նրա դեմ իսկական բոյկոտ էր սկսվել, համայնքը պահանջում էր պատրիարքին ընտրելու իր իրավունքը։ Պատրիարքական գահից հանվում է Մութաֆյան պատրիարքի մահից հետո գծված սգավոր սև շղարշը, հետո առաջնորդանիստ մայր եկեղեցու զանգերը դրսում հավաքվածներին են հայտնում նոր պատրիարքի ընտրության լուրը։ Պատրիարք Մաշալյանն իր առաջինից խոսքում նշում է 12 տարվա ոլքությունից հետո հայոց նվիրապետական աթոռը հիմա գլուխ ունի եւ համայնքի պատմության նոր էջ է բացում։ Վստահ եմ, որ իմ այս ընտրությունը առաջին քայլը դառնա աղոթեցեք ինձ համար։ Ամեն։ Երբ որ գտեսնեք, որ Սերբ պատրիարքը դգարանա, ավելի շատ աղոթեցեք։ Այս ընտրությունը եւս բոյկոտով ու անհամաձայնություններով էր Թուրքիայի իշխանությունները կոպիտ միջամտությամբ արգելել էին Հայաստանից եւ Սփյուռքից պատրիարքի թեկնածուների առաջադրումը։ Թելադրված պայմաններով պատրիարքի ընտրությունը բոյկոտողների մեջ է թուրքական մեջլիսի падգամավոր Կարո Փայլանը։ Նա ասել է, ով էլ պատրիարք ընտրվի, իր պատրիարքը չի լինի։ Բոյկոտները, ընդրության չմասնակցելը, թշկությունները դեմոկրատիայի մեկ մասն է։ Նախընտրական շրջանում մի քանի օրով Մաշալյան Սրբազանը ժամաներ էջ միացին, այն ժամանակ հենց այսպես էլ ձևակերպեց հայոց պատրիարքը ստիպված է Թուրքիայի իշխանությունների հետ լավ հարաբերություններ ունենալ։ Պատրիարքական ընդրությունները երկու փանալիով փածվող թուրմ են։ Փանալիներն մեկը մենք ենք, իսկ մյուսը պետությունն է միշտ։ Պետության հետ հարաբերությունների եւ համայնքի շահերի արանքում մանևրելու կարողությունը մշտապես ամենագնահատելին է եղել հայոց պատրիարքի արժեքներում։ Համայնքն ամեն ինչ նկատել է եւ հենց համայնքի վստահությունն է լինում պատրիարքի աշխատանքի արդյունավետության հիմքում։ Ես ալ եթե պատրիարք ընդդրվեմ, նույն առողջ հարաբերությունները պիտի շարունակենք պետության հետ, որպես մեր քորձերը հարաճ տանինք։ Թուրքիայի հայերի հոգևոր առաջնորդի դեֆակտո համայնքի ղեկավարին ուղված բոլոր շնորհավորանքներում գլխավոր մաղթանքն է միավորել պարակտված համայնքը։ Նույնը մաղթել է նաև պարտված թեկնածուն, որը պատրիարքին շնորհավորել է վաղաժամ, մինչև ընտրությունների ավարտը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։